Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր ծրագիրը։ Նախ առաջինը ուզում եմ ես շնորհակալություն հայտնել բոլորի ձեր կարծիքների համար, անկախ նրանից կարծիքը իմ սրտով է, թե իմ սրտով չէ, շնորհակալություն եմ հայտնում բաց են մարտկանցից, ովքեր գրում են Antakt, Hayoyaharr-ը թեկուս կապ չունի։ Հակառակորդի հանդեպ իմ edge-ի tag-ը Hayoyah-ն չպիտի լինի, ես միանգամից բլոկում եմ։ Antakt ցանկացած խոսք բլոկվում է, եթե ձեզ թվում ա որ ինչ-որ ը տակուն եջից 1 տարով կամ 2 տարով կամ եսիմում անունով հայویان քեկ գրում ու դրանից պիտի փորձեք ինչ-որ վիրավորելու ստեղծել սխալվում եք նորմալ մարդը կփորձի նկարով իր վիդեո զանգել իր ասելիքը ասել այդպես տակից գրելով այդպես բոլորն են կարող են կարող են հենց հիմա բայդենին էլ գրել մյուսին էլ գրել անցանք սրանց ես ուզում եմ ինչ ասել 3 վա իմ ասած իմ կարծիքը դա ուղղակի կարծիք էր որը պետք էր տեսնել մարդիկ ովքեր որ պիտի տեսնեն հիմա մեկը կասի դու ի՞նչ ես անում որ տեսնեն համենայն դեպքում ով պետք էր ով ուզել էր դա նա էլ տեսավ հիմա կտեսնի կորոշի ի՞նչ որոշի դա իրանք կորսնա ես առաջարկել եմ այն մինիմալ պայմանը որ հայաստանից իրանք առանց արյան դուրս կ Գอด վերջ մնացածը տեքստում ով չի հասկացով, կիսատահկաց է, ում թվում է դա սխալ է եւ այլն, դա իր գործն է։ Ես առաջարկել եմ այն ձևով, որ Հայաստանում կրկին անգամ ծնծումներ չսարքեն գնան եւ այնպես լինի, որ Հայաստանը ոչ թե լինի այսպես խեղճացած, այլ մի番 ավել, որ ամսի 9-ը որտեղ կանգնել էին դա, τα մի խոսքով Հիմա չի ունի, դա չի ունի, իրենց կարծիքն է։ Չի ունի, ինքը թող պատրաստի նոր бурժուական հեղափոխություն, որից հետո միապտել կարող լինի էլի Լենինիպես միապտ հեղափոխություն, որը շատ հավանական է։ Հիմա դրա մասին կպատմեմ։ Բայց առաջինը ուզում եմ մեկ բան ասել։ Ես այսօր շատ նայացի վելյուտական եւ այլն, չեմ ուզում ոչ մեկին նախատել, որտեղ իմ համար միայն հերիք է, որ մարդ կանծնայելով տեսնեմ, որ այդ մարտի կատարում են կռեմլի հրաման ու խաղը է դալիս։ Այսինքն այն, որ ասում եմ, կռեմլը ամբողջովին բացահայտում է Հայաստանում իր շփիոններին, դա երևում է ցանկացած մարտուց։ Իբր հայկական լրագրողների, իբր Հայաստանի համար պայքարողներ Ամերիկայից եւ այլն հրավիրում են Նիկոլի Պաշտպան Մարդկանց ինտերվյու, ինքը, ինքը ինք, ինք, վերլուծաբան ուրիշին հրավիրում է ինտերվյու։ Hardline-ը սա ծիծաղելու բանա։ Այսինքն ի՞նչ, եթե լսնելու համար ոնց որ հիմա ես զանգեմ, ընդունենք մեկին ասեմ դու ի՞նչ ես կարծում, դա ծիծաղելու է։ Եվ երկրորդը ուզում եմ ասել, որը դատը թողնում եմ ձեզ չնած ամբողջ Facebook-ը արցականքումա դրան, ես ուզում եմ մի բան ասել, հենց Beverly-ի համար, ոչ վիրաբարական ոչ էլ դատելը թողնում եմ ձեզ դուք ինքներդ տեսեք։ Առաջինը, որ ասեմ Beverly-ում որևէ մեկը հիմար է, դա լռիվ սուտ է։ Այնտեղ հիմար մարդ չկա։ Բայց որ փորձում եք խաղալ Տիգրան Արզականցյանի դերը, դրանով դուք ապացուցում եք, որ դուք Կրեմլի դրացունեք։ Նայեք Հայկ Մարտիրոսյանի 3-ը վաստացած որ նոեմբերյանը տեղ է, տեղ է հանում են ու նոեմբերյանի ժողովրդի եւ ամբողջ այդ mass-ի ցաղրանքը իրեն։ Ես ոչինչ չեմ ասում, նայեք դուք։ Ողակ ես միշտ փաստերն եմ դերում, 12 միլիոնով Թուրքիա քանդել, Արցախի դրոշը անարգել, Օնիկ Գասպարյանը հերոս է։ Եվ այդպեսի միշարք հարցեր, ել չեմ ասում նոեմբերյանը տեղանում եմ, այսում, են, որ երեք վիդեոներով մարտիկ տներից բոլոր ուղարկում են ծույց են տալի հերրախոսով զանգում վիդիոներն ինձ ասում, որ այդպիսի բան չկա։ Հասկանում եք, այս ծույցը նմանացնումա Տիգրան Արզականցյանի ոչինչ։ Մնացածը դուք նայեք, ես ասելիկ չունեմ։ Եվ եթեր են դուրս եկել Մանուչարյան Աշոտ, որը 5 տարի մեկա դուրս գալիս ու փորձում է այդպիսի ը մի քիչ այսպես ասեմ ինքը շատ խելացես ազնվությամբ եմ ասում մանուչարյան աշոտը միջների խելացիներ այո բոլոր թիմերի միջի խելացիներ բայց հիմի այսպես էիֆորիա է ստեղծում այն մարդիկ ովքեր վերելքություն են անում ասենք պաշտպանելով ընդունենք ինքս այսպես է խոսում ամերիկային կամ եւ այլն ասինքն հիպերռուսաստանին նրանք չհասկանալով ծառայում են միջազգային ուժերին որ հայաստանը կործանում ել չեմ ասում գերեզմանից անել են ստամբոլցանին Ստամբոլցյան Խաչիկին, որը ամբողջ երկրաշարժի օկնությունը միլիարդի գողացավ Լևոնի լիվոն, հետ կես, կիսվեց։ Հասկանում եք, ça նշանակում է, որ KGB-ն իր վերջին կորուստից ամեն ինչը հանում գցում է դուրս։ Իսկ ինչ են անում Քոչարյանենք եւ մյուսները, բնականաբար, երբ որ Կրեմլը խառնում է, smart-ը չկարողացան ընդանուր հայտարար ներկայացնել, որտեղ Կրեմլը չունեն հրանգ, ի՞նչ ասեն, ո՞նց ասեն։ Այսինքն Կրեմլը իր վերջին ժամանակն է ապրում վերջի ժամանակներից չի բացառվում որ դա էլ կարող է լինի ես ասում եմ ու իրենք էլ է դա գիտեն որ այսօրվա զորո զորակոչած մարդը որը խախտում է իբր թե mass-ի զորակոչի օրենքը որը արդեն արձագանքում է նույնիսկ յակուտիայի յակուտիայի հանապետության ղեկավարը ռեգիոնի գլխավոր ինչպես իրենք են ասում հարապետության նախագահներին փոխեցին գլխավոր, ճի է, որ Պուտինը լինի ամեն ինչի ղեկավար։ բերեք, է, է է է, Այդ մարտը, ասում եմ, եթե берեք, դուք սխալ եք զորակոչ, մարտի կան չորս երեխա ունեն անչափահաս, զորակոչել եք։ Փողից բռնե տարել եք։ Այսինքն այն մարտիկ, որոնք արդեն կորցնելու բան չունեն, նույն լինում է առաջի համաշխարհային զորակոչից հետո երեք որսը Նիկոլայ ցարի, որ զորքը դուրս եկավ, ի դեմ առած բուրժուական հեղափոխություն։ Եվ երկիրը կործրեց իր հաղթանակները, սામանները եւ այլն, հետո եկավ Լենինը, կործանեց եւ այլն ծախեց։ Այսինքն ամբողջ ծրագիրը գնումա նույն ձևով։ Ես image-ալոց ասեմ դես որ որոշել են հավաքել ոչ թե 300.000 այդ որ ասեմ միլիոն, բայց քեզ միլիոն հավաքելու դեպքում արդեն եկավ այնտեղից։ Նախ առաջինը ոչ թե տանում են սովորացնելու, վիդեոները գախտին գցել են արդեն այդ զորակոչված զորով տղեկը։ Ասում ենք այնտեղ վերջsel խաղալիքը բրծավ 3 օր ժամանակ ունեք։ 3 օրումից սովորեցեք, սովորեցիք, չէ գնում եք մեռնել։ 3 օր, պատկասխմեք 3 օր։ Տարել են նույնիսկ այն մարդկանց, որոնք ընդհանրապես բանակ չեն եղել, համալսանով եւ այլն, ազատվել են կամ երեխաներ ունեն եւ այլն, որոնք բանակ չեն գնացել 18 տարեկանով, ու, ասենք ունեցել են երկու երեխա։ Օրենքով Մի խոսքով, այսինքն, եթե նրանք ասում են արդեն միューズ этапնա ուարկում, որ ընդհանրապես նույնիսկ հաշուշ չկա։ Հրացանի զենքի ակտոմատի մասին ոչ մի խոսք չկա զինատեսակի։ Հաշուշ չկա։ Հերթ կանգնած են հաշուշ չկա։ Ասում հավակա, են հավակած հինիկվա ինչքան են հավաքել, թեկոս մի 50.000 կամ 100, ինչքան որ հավաքել են, 20.000, 30.000, ասում են դրանց 15%-ն է հերիք է հաշուշ։ Ասում եմ, մենք մեր հակոստով մարդիկ ուղարկում են բոթաշներով կանգնած են դեր։ Ոչ մի բան չենք անում, զենք չկա որ ցույց տամ ինչ եք անելու։ Հասարակ ավտոմատը չկա, ասում եմ։ Ամբողջ այդ հավաքած զորքի մոտ, ասում եմ, ասենք 200 զինվորին մի հատ է կավտոմատ են ցույց տալիս։ Ու չկա որ են բերեն ասեն, ասենք 3 օրա, չէ, 3-3 ժամ առաջորդվել ցավակում են։ Աստ իրենց ասելու այդ հրամանատարները վաղը պիտի այդ մարտիք գնա ռազմաչակատ, ավտոմատ չկա։ Այսինքն էս ամբողջ հեքիաթ ասում է, փամփուշտը չկա։ Չի դուլատրվում պարապունքի ժամանակ այդ մի ավտոմատով որ 200 հոկոն ծույց են տալիս։ Պատճառս ու մեք չէ 200 հոկի կանգնած են մի ավտոմատի վրա ծույց են տալի։ Պատճառս ու մեք են վերջի շարքի կանգնած են ինչա տեսնում կամ ի՞նչ է լսում, կամ ընդամենը չի լսում որովհետև այնտեղ մա 18 տարեկան երեխեք չեմ որ վախենան եւ այլն։ Տարեկով մարտիկ են ծիծաղում են, հումոր են անում, գոռում են, հրամանատարին ձեռ են առնում, բան են ասում, այդ Երևումอ่ะ լրի վիդեոները ուղարկել են։ Պատասխան են տալիս, խփում են պետքալում, իրար այդ կռվում են եւ այլն։ Ազնվությամբ, այս դպրոցը բարդակա։ Ու պատիեսմեք վերջի շարքի կողնած մարդ հետ ավտոմատից ի՞նչ է լսում։ Ով ծառայել է բանակը հասկանա ինձ։ Ով ծառայել է բանակը հասկանա վերջի շարքին ի՞նչ է տեսն

գործում են aisle trunk բերդրել։ Հենց այդ մարդկանց համար էլ ես եթեր եմ անում, որ նա են տեսնե։ Որովհետև չտրելով aisle trunk, նրանք կործանելու են վերջանալուա։ Ճիշտ ասաց էին ամերիկյան հատուկ ճարայությունը՝ Մայրա քաղաք Մոսկվայում։ Անհնար է այդպիսի բան չլինի հարգելիներես։ Հիմա ես կասեմ մեկ այլ բան, որը ավելի է զարավաճուր լսնում, Կադրովը մերժել է Չիչնայից մինչև մարտկանց զորա հավաքը ասելով որ ինքը 245%-ով հետան գրագետի 245%-ով գերակատարել է պլան։ Հիշեցում անգրագետ դբրոդ չգնացած հանցագործ հիմարի համար, որը կռեմլում կանգնած թքում էր գետնին իմ ներկայությամբ, խոսալով թքուման գետնին։ Քիթը մակրումա ու թքուման գետնին։ Հասկանում եք այդ մարտը սպարտիվկով կանգնած ոնց որ փողոցի խուժա։ Ոնց որ են չմոները կանեն, որ հումորային անանում ասում է ֆուֆլոններ այ այդ վիճակով կանգնած խոսում խոսում քիթը մակրում թկոմա ջետնիկ քիթը մակրում թկոմա ջետնիկ այդ մարդը 245% կատարելու դեպքում նայեք ի՞նչ ասում ասում է չեչնյայից գնացել են 20000 մարդ Այստեղից Երևում է Չեչնիա Իրական բնակչության թիվը։ Ես որ ասում եի 600.000 մարդ, որը Կրեմլից էին ուղարկել թե այդ վիճակագրությունը, թե չեչեններն էին ուղարկել, որոնք ու հենց մասնակցել են վիճակագրությանը։ 600.000 մարդ, մաքսիմում չեչեների աճը ոչ թե 1.5 միլիոն, 2 միլիոն, 3 միլիոն։ Այսպես ջարդելով, որից մի մասը կոտորվեց, հենց 7000 առթները Սիրիայում այնտեղից անեցին՝ յուս մասն է բերում կոտորումա հիմնականում որին ուղարկում է իսկ ինքը իր շրջապատով փախնում բախվում է բանն ուկրաինայա։ Բա դրա համար էլ 20245%-ով, այսինքն ինքը պիտի հավաքեր ընդամենը 7-8000 մարդ, հա։ Տերեք հենա փորձենք հետ կնանք։ 7-8000 մարդ պիտի հավաքեր, դա իչքանից 600000-ից։ 7-8000, ոչ թե միլիոն ու քեսից։ Միլիոն ու քեսից 245000-ը հաստատ 245%-ը չի լինում 20000։ Ամեն ինչ ճարզա, չէ՞։ Եվ Չեչնիայում տեղի է ունեցել ցույց, որը չեն ուզում ցույց տան, ընդհանրապես Չեչնիան ուրիշ պետություն է, պետությամբ մեջ պետություն, Պուտինի հրամանով 500 կանայք դուրս են եկել, որոնց զերփակալվել է եւ այլն դակ ձևով ծեծել են, եւ հրաման է տվել կադ Կադիրովը նրանց ինչքան բարեկամ ունեն, ինչեւ erru բարեկամ են, պապուեզան գյուղից բոլորին ուղարկել ճակատ։ Հասկանալի է։ Այս ձևով պետություն ողել է, այս ձևի խոշան ձևով պետություն պահել է գնալուա լրիվ կործանում։ Սպասենք նոր բուրժուական հեղափոխությամբ, որից հետո անարխիստների պետության, որը կլինի, թե Լենինի նման, թե ավելի անարխիստ, թե կլինի եսի մարտհաստանը դա Ռուսաստանը։ Բայց այս ժամանակ, եթե Ռուսաստանը դա անում էր ամբողջ ա, ռուսական կայսրության տարածքում, այսինքն 24 միլիոն 402000 քառակուսի կիլոմետրի վրա, հիմա ինքը այս ամոչը անելու է 끽ած ប្រադ 17 միլիոնի վրա։ Այս 17 միլիոնից, թե ինչքան է նորից կփոխվի, նետ intéressant որ առաջ հեղափոխությունից հետո խորթային միությունն մինչև 40 թիվը դարձավ 22 միլիոն 400 հազար, ճիշտ է։ Մինչև 40 թիվը։ Այսինքն եւս 2 միլիոն կորցրեց։ Այս մյուսից հետո խորթային միություն քանդվեց, այլյուսից հետո 6 միլիոն կորցրեց։ Այս մյուսից հետո արդեն կորածների քանակը, ինչպես ես ասել եմ, Կովկասը ամբողջովին հյուսիսային Կովկասը մինչև Ռաստով եւ Աստրախան կկորցնի, սա միանշանակ է։ Եթե ոչ ավելի վերև са ամբողջ իրավիճակն է ինչ որ կատարվում է։ Իս Նիկոլ Փաշինյանի ելույթը եւ նրա բավածը ամենայն որ հիմա ինքը դեռ այդ ինչ որ բանակցությունների մեջ է։ Միմիայն հարգելիներս, միմիայն նշանակումա, որ Նիկոլ Փաշինյանը փորձումա ինքը մտածել միմիայն իր անձի համար, կոնկրետ իր անձի ֆրկության համար։ Քանի որ նա այնպեսի կեղտի մեջ է մտել Ռուսաստանի հետ որ չի կարողանում դուրս գալ։ կա. Իսկ ես Հայաստանի 4 տակագնկները եւ նրանց սպասարկող այդ մանր ու ներկուսակցությունները, որոնք որ կան 31 են կուսակցությունը, որոնք մասնակցեցին ընտրության եւ մի քանի հարուտել, որոնք չեն մասնակցել։ Բոլորը փորձում են այս ես առանք այսպես գիտեք ինչ անել, փողը որ ծեսը Եվրոպա՞ն է, Ամերիկա՞ն է, Իրանը փորձում են Եսպես մի չանկյալ པ་ել, հա ռուսը մեր բարեկ, բայց ոնց անենք։ Հիմա իրանք չգիտեն ինչ անեն, որտեղ սա հենց KGB-ի սցենարն է, այնպես գցել թակարդը, որ ընդհանրապես այդ թակարդից ելնելու դեպքում իրենք, իրենք իրենց կորցանեն, մատնեն։ Որը հիմա է կատարվում։ Այդ թակարդի մեջ են շահ լավը։ Իսկ ինչ վերաբերում Հայաստանի կլնի, թե, եց, է Հայաստանի սահմաներում պատերազմ կլինի թե չէ, հարգելինես, ելի ասել եմ, մենք քանի հազար տարի ենք պատերազմի մեջ։ Պատրաստ լինելով միշտ պատերազմին դու կանխում ես պատերազմի դեպքը միանշանը ինչի մինչև ջերմուկը բաց չէր որ լինելու էր մերում են կորալո որ լինելու է ազորքա կոտակում են դրանից 5 օր առաջ 7 օր առաջ, առաջ. Ա, միշտ էլ լինել օյսկովը ասել որ հայաստանում պատերազմ չի լինելու մինչև ռուսի ぼտը չքաշի մինչև վերջին զինվորը դուրս չգա իր agentները մինչև բոլորը քրեական պատասխանատվության չընդարկվեն երկար цаանը ուպը ցուցադրական ոչ թե տանեն բերթի փրփագել են հետեւի դռնից ելն գնաթու ցուցադրական լինի ազատ акսորի գոտի սամանի վրա որ գնան մարտի իրանք լինեն մի տարածքում գորան քոչարյան արի թքեներեսին նիկոլարի թքեներեսին սերժարի թքեներեսին լևոն եւ մյուսները բոլոր այդ սпасարկող իրանք այդ հիմիկվայ այդ սուտի շարmazանը եւ այլն այդ կուսակցություններ մանը մունը դրանք էլ հետ անուն չեմ ասում դամ հասկացած Այդ դեպքում նոր Հայաստանում կսկսվի ի՞նչ ձևը։ Եվ ինչ վերաբերվում է հենց Իրաքին, ես նույնն ասում եմ, որ Ամերիկան ունի հոյակապ գծագրած համակարգ։ Իրաքի կորցաման եւ նրա ղեկավարներին խփելու, Հայաստանի ղեկավարներին խփելու բոլորն արդեն թղթախաղի նմաններով դրված են։ Դրված են, որը եփաննելու, չկասկածեք, նույնը Ռուսաստանին ամեն տարածքից մաքրելու։ Ես էլի եմ կրկնում, ես չեմ ասում ամերիկան ծրփությունն է, մնացած բոլորը հրեշ են։ Հարգելիներս, ինձ համար հիմա ամենակարևորը հայի շահն է։ Ես էլ եմ ասում, նջդեի խոսքը հիշեք, եթե պետք եղավ սատանայի հետ պիտի համագործակցել հանու հայ ASCII։ Ու մարդը, որը գնում որև է որևէ հարցի, ինքը պիտի ունենա մի տարբերություն։ Եթե իրան ստիպեն հակառակն անել ու ինքը ճարճունի, ինքը պետք է ինքնա ոչնչացմամբ զբաղվի։ Դա նշանակում է, որ ինքն իրան խփի, որովհետև կամ դիմացինի հետ իհարկե։ Որովհետև եթե դու գնում ես ազգային հարցի, դու հասկանում ես, որ դու բախվում ես աշխարի մեծ ուժերի մեջ խախի։ Ուրեմն դու պետք ու ու է լես մակուր հայկական ու փորձես ինքնաոչնչացմամբ, որ քեզանով վերջանա, ո՞վըրա էլ։ Ուրիշ այսպես խաղադրույք չկատարեմ որ նիկոլ չնես բախկոտ որ բազэс նրա հետեւը մտնես հետեւից ելնես հələ գլուխը ճլավածած գնաս endեղ մտնես հետ կասես թե սերժ մյուս մյուս չլինես հասկանում եք այս է ամբողջ իրությունը որ ցանկացած հայ մտածի որ իր գերագույն արժեքը միայն հայազգին օգու տալնա Ու ոչ թե միուս ծեվով իրական օգուտ տալը ոչ թե մտածի կռեմլը կգա կօգնի այդպեսի ապուշpanը որ կռեմլը բացի բաց ամբողջ ալիքներով ամեն ինչով զենքով օգտնում է այդ մեքենաները գնում են Ադրբեջան հայերին սփանում է հայերին գերի ահանձնում ռուսական դիրքերից իջնում ավտոմատով հայերին ախփում ցերկոնով խփում է շուշին ահանձնում թուրքին պուտինին բերանով ինչ ասես հայերին ասում է բոլոր ռուսական ալիքներով հասկանում եք А այս դեպքում որ ասես կռեմլե կփրկի, սա ուղղակի հիմարություն է։ Ավելի լավա դու ինքդ համբեր չմտնես, կամ ավելի լավա դու քեզ խոփես, այսքանից հետո։ Որովհետև եթե ենքar հայ ազգային, ի՞րոք ազգիների ձերքը քեզ կա կախարան չեն հանելու։ Ես ասել եմ ո՞նց են հանելու։ Կախելու են որևէ տեղ կամ Վանդակի մեջ թողելու են, օրական 5-ա 10 ժամ մնցնեմ մեջը։ Ու լավ կերակրեմ, որ երկար ու ցավոտ ապրես։ Ահա ինչ կատարվում է Սպայի դրույցਾਂ փարգելինես, ուզում եմ ասեմ դες էսպես։ Այո, սարքանները լարված, այո, պրովոկացիա լինում է։ Բաց, սարքանների վիճակը լարված, թղեկը կանգնած են, ու ելի պետք է լինում կանգնում են, ելի գնում են։ Հիմա վիճակը այն է, որ մենք այն են թևակողմամեջ ենք, որ ամերիկան փորձում է իրենը հաստատի, որ գոնե մենք կարողանանք պրծնել։ Մեկը ասում ես մտնես գրելեր կներեք։ Ուզում ես մտնես գրեմ լի ողջի տակ՝ հարգել ա, Ամերիկայի հարգելիներս։ Իսկ հիմա Հայաստանը ում ողջի տակ ա վերանու։ Սա ողջի տակի հարց չի։ Եթե պիտի լինի ես էլ եմ ասում, ընդրուստ փորձեք նայել Գերմանիային օրինակ։ Գերմանիան ում տակ ու ա ապրում։ Ամենը փորձեք նայել Հոլանդիայի մյուսներին ում հետ ապրում, Ֆրանսիային։ Չեք տեսնո՞վ Ֆրանսիան ի՞նչ քաղաքականություն ա ունի։ Ֆրանսիայի քաղաքականությունը ձեզ գոհացնում ամ երկու հատ հայկական խոսալու վերջ, որ մինչև հիմա վաճառումა բայակթարի հրթիրները։ Նոր-նոր ասксеն էլ Ամերիկայի հրամանով։ Ես չեմ ուզում ոչ մեկի հանդեպ ոչ մի ծշնամություն տարածեմ, Ո հատիպ էլ լավ իմանալ պատմությունը։ Լավ ուսումնասիրել։ Կամ նայում եմ քարտեզներ, որտեղ Հայաստանի սահմանեն ուզում գծած լինել մեծ Հայաստան, Իրանին նվիրելով։ Հարգելիներս Իրանում Հայաստանից, կա, ես չեմ ասում հիմա պահանջատիրություն ուն Arek ամենիջ իր հերթին։ Հայաստան, այտ ինչի Իրանը կասի Նախիջևանը ունն մեր, Արցախը ուննա, դու ի լավնք ճունաս ասել 118.000 քառակուսի կիլոմետր 3-4 Հայաստան-Իրանի տարածքում է հիմա։ Ինչի պիտի դրա դիմաց։ Ես զարմանում եմ։ Վախի մտնոլորտը էսպեսին են սարքում։ Վրացում ճուզենք էսա, ێنی ճուզենք։ Ոչ։ Պիտի կարանած դու քոն համար կանգնես, որ հետագայում քուտիկունքին կանգնեն։ Էդ ինչի քուրդը հող չունի, ասում է ասմա, Հայաստան չկա, գողություն չունի։ Քուրդը էսօր ասում է Հայաստան չկա, գողություն չունի, ամբողջը մերն է, Իրանը մերն է, Սիրիան մերն է, Իրանը մերն է։ Պաշկանում եք քրդի Տիկունջին կանգնելը։ Իսկ ո՞նց այսպես չէ։ Մեր քոդ կար քարտեզ են գծում Զայրանում են։ Էս է իսկական Հայաստանը։ Գծում են ասենք Նախիջևանի հետ ու Արցախի հետ։ Ոչ, էդ չի իսկական Հայաստանը։ Իսկական Հայաստանը 500.000 քառակուսի կիլոմետրա։ Եվ եթե որ մի քիչ կրճատում եք, Բիլսոննա ասենք գծի, այնա գծի, ամենալավ Հայաստանը այո հենց այդ ժամանակ էր։ Սևրի պայմանագրով Կիլիկիայի մանդատը 70.000 78.000 քառակուսի կիլոմետրա։ 104 ու 4000 Հայաստանին չա աշված, 75, 000, Հայաստանի է չաշված 75000, որը Հայաստանի համար անկախությանը ինքն է։ Հələ գումարեք, ինչքան է լինում։ Բեռնում են մեկը sense Նախիջևանի հետ է կպցնում, մեկը Արցախի, մի արեք այտենս բա։ Մի արեք, մի դուք ինչքան փոքր եք պահանջում աշխարից, այնքան փոքր եք ստանում։ Հասկանու՞մ եք, ինչքան փոքր պահանջ է տնում աշխարհը առաջ, դրա 10 անգամ ճիշտ են տալիս։ Ես էլ եմ ասել, համալսանու դես կամ որ դպրոցum որևէ տեղ, ինչի համար են դնում բարձր թվանշան։ Ասենք բարձր թվանշան ընդունենք հիմա 10-ն է, բայց Եվրոպայում հակառակն է, 1-ն է։ Ինչի պետք է ստանաս։ Դու պետք է պատասխանես 10-ի դեքում 14-ի, 10 որ, որ կես դնեն 10։ Եթե դու պատ, պատասխանես 10-ի, ես դնում են 8։ Այսինքն՝ քիչ։ Նույնը Եվրոպայում դու պետք է պատասխան նույն իրավիճակն է պահանջի չափ ու դիտակցական աստիճանը ամեն մի sense ինչ ասեմ, այս մանկապարտեզային աստիճանով չորոշեք ու փորձեք, խնդրում եմ, մի անընդհատ բան արեք ու զանալ ազգային ձևանալով, կրեմլի Սերժիի, Քոչոյի, sense ինչ որ, ինչ ասեմ, Նիկոլի Ստահակների ինչ որ խոսքերը quisեք, ամոթա, նայեք մարդկանց, տեսեք, խնդրում եմ, մի քիչ ուրախadir յեղեք, որտեղ ձեր մոլորությունը Ինատու ժամանակ դուք իզուր ժամանակ եք վատնում ժամանակ եք վատնում որ կապիչ դառնալ հերոս հետո այդ հերոսին զգում եք որ դավաճան ես բան եք ընկնում հուսալ եքվում եք այ марտ բոլորն է սենցեն հետո մի քիչ մնում եք չէ մի հատ հերոս պետք է գտնեവി հերոս եք գտնում սարքում եք հերոս հետո նորից եք հիասթափում քսաթ եղեցիկ չի հերոս են ցնես չեն գտնում զորում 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 հետո վերջում զգում եք որ դավաճան ես հիասթափում Փորցեք մի քիչ ավելի աշադիร์ նայեք, ավելի շատ կարթակ, ոչ թե այդ պայգերությամբ, սիրուն տղայը ով ուրեմն ինքը ճիշտ է, սիրուն տղեն չի կարա ճիշտ լինի։ Էդ մենակ սիրունով չի էլի, հետ եմ ուզում ասեմ, սիրուն տղայը ուրեմն ինքը ճիշտ է։ Հարցնեմ, այս մարդուն, ինչի է կհան գողում այդ պիսի բանանոм, ասում ասիրուն տղայը դրա համար ճիշտ է։ Մի խոսքով։ Այսքանն էի ուզում ասել, հարգելիներս ամենից դեռ արիճվում է ամենից դեռ արիճվում է հայաստանի ոչ մի հարցը չի բրծել չի բրծել ոչ մի հարց ու դժվար է բրծնել որովհետև այս այս ամբողջ պայքարը դուրսալուն մենք դուրս ենք գալիս մի հատ հասկայական քայսրության դեմ մի մուրացեք որ քայսրության դեմ կռվում է ուկրաինան ամբողջ եվրոպայի ու ամերիկայի զենքով այսօր ինքա աջողություն ունի այո աջողություն ունի հենց նոր լիմանի կողքի գյուղերն էլ արդեն գրավել քաղաքի բայց ինչ վերաբերում է կներեք մի հատ անդբոյտամ Հա, ինչ վերաբերվում է մնացած հարցերին, հարգելիներս։ Ինչ վերաբերվում է մնացած հարցերին, դա նշանակում է, որ սփանի թող եզանգելով։ Ինչ վերաբերվում է մնացած հարցերին, հարգելիներս, մի քիչ պետք է միասին լինենք ու շրջահայաց ու փորձենք ստիճերոցներ ստեղծել, իրար բանանել հետո հիասթափվել։ Ցտեսություն ձեզ։